Կիրանցի բնակիչները մտել են իրենց գյուղապետարան, ասել, որ դժգոհ են դելիմիտացիայի ու դեմարկացիայի արդյունքից։ Շեշտել են, թե իրենց փոխհատուցում պետք չէ, հողը ոչ մի գնով թողնել չեն պատրաստվում։ Մենք մեր հողը չենք ծախում։ Ես ասում եմ, դες փոխհատուցում պետք չէ։ Ամտերի ծախս չանել է փոխհատուցում ես պետք չի։ Հետո նորից փակել են Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, ասում են, թող որոշում կայացնողները գան ու իրենց բացատրություն տան, ինչ ճակատագիր են ունենալու իրենք ու իրենց գյուղը։ Մոստով, տաներով, թաղամասով մենք թաղը սա հասնումա Թուրքիա։ Մենք ունենք կադաստրային թղթեր ունենք։ Սեփական աշխարհ ունենք, հող ել ունենք, տանել ունենք, հաստել ունենք։ Եթե նա Թուրքիա, քի են այդ թղթերը տվել։ Երևանում կառավարության շենքի դիմաց էլ բողոքի ակցիա իրականացրել Տավուշը հանուն հայրենիքի շարժումը։ Երեք ցուցարար է Բերման ենթարկվել։ Իրավիճակը մի քանի անգամ լարվել է։ Ինչի համար է ուշ կիրառելով Բերման ենթարկվել։ Ուրեմն դրա արեշտը եղել է։ Շարժման առաջնորդ Բագրատ arczepiskopos Galստանյանն էլ ուղերձով դիմել է համակիրներին։ Սահմանազատման ու սահմանագծման մասին վերջին հայտարարությունը ապօրինության դրսևորում է ըստ հոգևորականի, ու շարժումը իր առաջիկա գործողություններով պիտի պայքարի դրա դեմ։ Սա արյունակամության ամբողջական մի շղթա է, որը պետք է կանգ առնի, դադար առնի։ Եվ մենք մեր անհամաձայնությամբ եւ առաջիկա գործողություններով, որոնց մասին մանրամասնորեն եւ որոշակիորեն կոնկրետ կերպով կներկայացնենք ձեզ, պիտի ընթանանք այս ճանապարհով։ Իսկ Նիկոլ Փաշինյանը Տավուշում իրականացվող սահմանազատման գործընթացը համարում է մեծ հաջողություն երկու պատճառով։ Նախ, ինքնիշխանության ու անկախության հետագա զարգացման եւ ամրապնդման համար դրվել է կարևոր անկյունաքար։ Երկրորդը, ըստ կառավարության ղեկավարի, մեր հանրապետությունը անկախությունից ի վեր առաջին անգամ ունի պաշտոնապես դելիմիտացված սահման, որն էականորեն մեծացնելու է անվտանգության ու կայունության մակարդակը ոչ միայն նշված գյուղերի հատվածում, այլև առհասարակ ամբողջ Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով։ Տիգրան Ուղղանյան, ժամը լրատվական։